Ողջույն, ես Գրիգոր Հինդոյանն եմ եւ այս տեսանյութում խոսելու եմ երևակայության ուժի մասին։ Մի անգամ Ալբերտ Էյնշտայնն ասել է. երևակայությունն ավելի կարևոր է, քան գիտելիքը։ Եվ հետաքրքիր է, թե ինչու է կարևոր ինչու է այդքան կարևոր մեր երևակայությունը եւ այն ինչ ազդեցություն ունի մեր կյանքի վրա եւ ինչպես կարող ենք մենք երևակայության ուժը օգտագործենք ի օգուտ մեզ։ Հակառակ դեպքում, եթե մենք այդ ուժը չօգտագործենք ի օգուտ մեզ, հնարավոր է, որ այն ինքնըստինքյան ինքնաբերաբար սկսի գործել մեր դեմ եւ տեսանյութի ընթացքում կիմանանք, թե ինչպես կարող է դա լինել։ Երևակայությունը մեր գործողությունների սկիզբն է հանդիսանում։ Այսինքն մենք ինչ որ պատկերացնում ենք մեր մտքում, մեր երևակայության մեջ, մեր ենթագիտակցությունը ընդունում է դա որպես պատվեր, որպես նպատակ ցանկալի եւ սկսում է գործել այն իրականացնելու ուղղությամբ։ Եվ քանի որ մեր ենթագիտակցությունն ավելի զարգացած ու ավելի հզոր է մեր գիտակցությունից, միշտ որոշում կայացնողը մեր գործողությունների համար մեր ենթագիտակցությունն է։ Այդ պատճառով էլ մենք ինչ որ պատկերացնում ենք, մենք ուղարկում ենք որպես պատվեր, որ ցանկանում եմ սա լինի կամ սա անեմ, հասնեմ սրան, նույնիսկ այն դեպքում, երբ որ մենք պատկերացնում ենք այն, ինչը որ չենք ցանկանա որ լիներ։ Օրինակ, եթե մենք պատկերացնենք մեզ հիվանդ վիճակում, երևակայությունը մեր ենթագիտակցությունը կսկսի իրագործել այդ պատվերը։ Մեր երևակայությունը ունի շատ մեծ ուժ։ Պլացեբոյի էֆեկտը հայտնի է բոլորին։ Այն, որ մի խումբ մարդկանց տալիս են սովորական, օրինակ ասենք շաքարի փոշից պատրաստված դեղահաբեր, տալիս են նրանց եւ այդ մարդկանց ասում են, որ սա ձեր հիվանդության համար շատ օգտակար տեղ է։ Այդ մարդիկ պատկերացնում են, որ իրենք այդ տեղը խմելով պետք է բուժվեն եւ հենց այդպես էլ լինում է։ Երևակայության ուժը շատ մեծ է։ Այն կարող է նաեւ մարդկանց օգնել նույնիսկ հմտություններ զարգացնելու հարցում։ Հնարավոր է մտածեք, թե ինչպես կարող է դա լինել։ Պատմեմ մի հետաքրքիր էքսպերիմենտ։ Կալիֆոռնիայի նահանգում 3 խումբ մարդկանց հավաքում են իմանալուց հետո, երբ որ նրանք ունեն հավասարազոր արդյունքներ բասկետբոլի բնագավառում, մի խումբին ասում են գնա եւ մի ամիս պարապիր բասկետբոլ ամեն օր մոտ 30 րոպե։ Երկրորդ խմբին ասում են գնա եւ քո երևակայության մեջ պատկերացրու, որ դու պարապում ես բասկետբոլ։ Իսկ երրորդ խմբին ասում են, եթե ունես ցանկություն պարապիր, եթե ոչ, կարող ես նաեւ քո երևակայության մեջ պարապել, այսինքն թողնում են նրանց ազատ, ինչպես որ կցանկանային։ Երբ որ անցնում է այդ ժամանակը սահմանված եւ նրանց կանչում են տեսնելու համար, թե ինչ արդյունքներ նրանք ունեն, բարձվում է, որ 24%-ով աճ են ունեցել իրականում հենց այն մարդիկ, ովքեր որ բասկետբոլով պարապել են իրական։ 23%-ով աճ են ունենում այն մարդիկ, ովքեր որ իրենց երևակայության մեջ էին բասկետբոլով պարապել, իսկ այն մարդիկ, ովքեր որ նրանց թողել են ազատ իրենց ցանկությամբ, այդ մարդիկ աճ չեն ունեցել։ Պատկերացրեք ընդամենը 1%-ի տարբերություն իրական պարապած եւ երևակայության մեջ մարզված մարդկանց միջեւ։ Իհարկե, եթե նրանց այդ աշխատանքը շարունակվեր այնպես, որ ավելի մեծ արդյունքներ նրանք գրանցեին, հնարավոր է, որ երևակայության միջոցով չունենային նույն արդյունքները, քանի որ նրանք թեև իրենց ուղեղում առաջանում էր նույն սինապսային կապերը ուղեղում, բայց նրանց մկանը, քանի որ չէր մարզվում, հնարավոր է նրանք այդ դեպքում ունենային ավելի քիչ արդյունքներ, եթե պարապմունքները ավելի երկար շարունակվեր։ Սակայն սա ցույց է տալիս, թե որքան մեծ ազդեցություն եւ զորություն ունի երևակայությունը մեր կյանքում։ Երևակայության մասին ասեմ նաեւ, որ այն ամենը, ինչ մենք պատկերացնում ենք, մեր ուղեղը չի տարբերում, թե դա իրական է, թե դա մեր երևակայության արդյունքն է։ Բուժական հաստատություններում նույնպես օգտագործվում է երևակայության ուժը։ Օրինակ, հոդացավերով հիվանդ մարդկանց ասում են, որ իրենց ոտքերը դնում են ջրի մեջ եւ ոտքերի վրա լցնում են ջուր։ Նրանց ասում են, որ փակեն աչքերը եւ պատկերացնեն, որ գտնվում են քարանձավում եւ այդ ջուրն էլ բուժիչ ջուր է։ Թեև իրականում այդ քարանձավը գոյություն չունի եւ նրանք իրենց երևակայությամբ են այդ քարանձավի պատկերները ստեղծում, նրանք ունենում են բուժիչ արդյունքներ սուտ այն բանի շնորհիվ, որ մեր ուղեղը արձագանքում է նույն կերպ
երևակայության պատկերներին այնպես, ինչպես որ կարծականքեր իրականությանը։ Երևակայության ուժը նաև օգտագործվում է Ամերիկայի զինվորներին նախապատրաստական աշխատանքներ կատարելու համար։ Օրինակ, երբ որ նրանց շատ բարդ դժվար հանձնարարություններ են տալու, նրանց ասում են, որ նախօրոք իրենց երևակայության մեջ պատկերացնեն այդ աշխատանքը, այդ գործողությունը կատարելիս, այդ հանձնարարությունը։ Եվ երբ որ նրանք իրականում արդեն այդ հանձնարարությունը կատարում են, նրանց մոտ այնպիսի զգացողություն է առաջանում, որ նրանք դա նախկինում արդեն արել են և նրանք ավելի ինքնավստահությամբ են գործում։ Ահա այսպիսի բաներ երևակայության մասին։ Կխնդրեմ մեկնաբանությունների մեջ գրեք, թե ինչ թեմաներով կցանկանայիք, որ պատրաստեմ տեսանյութ և այդ թեմաներով կիսվեմ ձեզ հետ։ Նաև ինձ աջակցելու համար սեղմեք լայք և բաժանորդագրվեք, որպեսզի բաց չթողնեք նմանատիպ օգտակար տեսանյութերը։ Շնորհակալ եմ մինչև վերջ դիտելու համար, կհանդիպենք հաջորդ տեսանյութում։